garni kristallin amovjur patmakanakh pyurits Կներկայանաք ես Խնդավան, այս Սոնա Համբարձումյանն եմ, Արցախի Ստեփանակերտից, պոետ եմ, իրավաբան, ու այսօր այստեղ ենք այս տոնավաճառում ծնողներիս համար, մայրս եւ հայրս ներկայացնում են Ռայանուշ ֆիրման եւ պատրաստել են արցախյան թերթերու բլինչիկներ, ղափամա, փախլավա այսպես լոբով հետաքրքիր ռուլետ, որը նորություն է շուկայում եւ այսպես մենք ընտանիքով տեղահանվել ենք վերջին այս միջադեպի պատերազմի պատճառով եւ սեպտեմբերի 28-ից արդեն այստեղ ենք 27 օրն եք եկել 28-ին սեպտեմբերի 25-ին ինչ է տեղի ունենում այդ օրերին ինչ են կատարվում Ստեփանակերտում շատ ահավոր էր, ճիշտ ասած, շատ սարսափելի ճանապարհ ենք անցել, 3 օր, 3 գիշեր մնացել ենք ճանապարհին եւ պատկերացրեք ամեն ինչ։ Ինչ էր կատարվում։ Ռումբ էր պայթում, բլոկադան։ Ինամիս։ Վերջին ժամերը Ինամիս մենք հաղթահարեցինք բլոկադան, զուտ այսպես մեծ տոկունությամբ հաղթահարում ենք, որպեսզի Արցախը մնար հայկական եւ Արցախի գոնե այդ 75%-ը, որ մնացել էր 2020 թվականից հետո, գոնե պահպանվեր մեր միջոցով։ Մենք որպես հայ ներկա լինենք Արցախում եւ մեզանով սնվեր մեր հողը։ Ցավոք սրտի բոլորը անընդհատ շշուկներ էր գալիս, որ ահա մի երկու րոպե պատերազմ է լինելու, պատսպարվելու ենք ու դուրս գանք եւ ամեն ինչ լավ է լինելու։ Ճիշտնացած չենք էլ հավատում, որ հնարավորա, որ պատերազմ լինի, միշտ ասում էի, որ գոնե այդ փոքր կտորի համար հնարավոր չի, որ Ադրբեջանը մեծ ուժ գիրառի էլի այդպես, բայց ցավոք սրտի սեպտեմբերի 19-ը այդ բանը ապացուցեց մեզ։ Երբ որ մենք հանգիստ ամեն մեկս մեր գործերին էինք, ժամը 1-ից արդեն մենք սարսափար վիճակում էինք ուղակի, ավելի շատ ցնցվեցինք, երբ որ յուղերից բարեկամները արդեն տեղափոխվեցին Ստեփանակերտ, ամեն մեկը իր բարեկամի տունը, կոնկրետ իմ տունը, երբ որ եկան մեր բարեկամները, արդեն հասկացա, որ սա այլ իրավիճակ, այլ ելք չի կարող ունենալ, քան էթնիկ զտումների արդեն իսկ կիզակետում ենք եւ մենք տեսանք այն, ինչ որ տեսանք, շատ ահավոր էր այսպես եւ ահավոր է, որ բազմաթիվ մարդիկ իրենց գերեզմանները թողեցին ճանապարհին։ Իմ ռազմական էլիտան Բաքվի բանտերում է, այսինքն աղետ ու ողբերգությունը ինքը հազար մի դաշան շերտերով մի կողմից եթե մտածում ենք, որ կան բաներ, որոնց համար արժանի են պատժի, բայց դա նաև մեր ազգային այսպես ամուր արժանի, այսինքն մեր առաջնորդները անկախություն կերտած մարդիկ, չէ, ուզում եմ ասել նաև կա, որ արժանին մի տականքնա, մի տականք, բայց խնդիրը այն է, որ սա մեր ազգային ամոթանքնա, էլի ամոթա մեզ համար, շատ մեծ խնդիր է դա իրոք, մարդիկ ովքեր կանգնած էին Արցախի պաշտպանության, Արցախի գերդման այսպես ասած ակունքներում եւ մեզ որպես ազգ այսպես հարիր չէ, շատ լավ, այսինքն չգիտեմ, սարսափելի իրավիճակ այսպես, որ Ադրբեջանը այնքան հանդգնել, որ կարողանա հենց այդպես ուղակի ձերբակալել մեր գործիչներին։ Շնորհակալություն։